Հեչ իմացել եք, որ Պուտինը սաղ երկրների հետ շփվելու ընթացքում էղնի Չինաստան, էղնի Կիտայ, էղնի Վրաստան, էղնի Հայաստան, էղնի Թուրքիա, էղնի Ամերիկա, էղնի Լոս Անջելոս։ Հեչ իմացել եք, որ Ռուսաստանի նախագահ Պուտինը խոսքի շփվի երկրների հետ ու խոսքի բանը ուրանա կամ ատկաս կա, ուրանա բանից։ Էդ իրանք ինչ ունին։ Ուրանա խոսքի, ասենք, Կրեմլից, կամ ուրանա Կրասնի պլոշոձ ունին, Կրասնի պլոշոձից, կամ ուրանա բանը, ռուսական որևէ մի բան, ռուսական տարրերը ուրանա, կամ ուրանա ռուսական կրոնը, կամ ուրանա Լենինի դամբարանը։ Հարց Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյան, հբը դու, օր իշ կապ ունի խոսքի, ըսենք, բանը, եթե շփվիս ու ուրանաս, շփվելու ժամանակ մարդ պտի իրա բանը, ամեն հայկական բան ուրանա՞։ Ասենք, երկիրը երկրի հետ շփվելուց ես հեչ չեմ տեսել, որ ա բանը իրանց երկրի ինքնությունը, իրանց երկրի գերբը, դրոշը, սարերը, բանը, ատկասկան ու ուրանան։ Ես էլ այդպես բան չեմ տեսել։ Էբը դու Թուրքիայի ու բանի հետ, Թուրքիայի ու Ադրբեջանի հետ շփվելուց նոր-նոր սկսել ենք յանիմ թե շփվել։ Սենք բանը, շփվելուց դու պտի բանը, հեչ մի նախագահ, հեչ մի երկիր չի ուրանա իրա գերբը, դրոշը, դու Ադրբեջանի ու Թուրքիայի հետ շփվելու ժամանակ բանը կուրանաս ու բանը, կուրանաս ու կհրաժարվիս հայկական սարից, Արարատ սարից, հայկական քաղաքներից, հայկական գերբից, հայկական դրոշից։